Cutting a task, see. Շատ բարի, սկսեցինք։ Դե առաջինը կխոսենք այն մասին, թե ինչպես Excel-ի մեծածավալ հաղորդակներում, բազմատող հաղորդակներում փնտրել ինչ որ տվյալ։ Օրինակ, ինչ որ պայմանագիր, ինչ որ հաճախորդ, ինչ որ անուն։ Տեսնենք Իրանից քանիսը կա, քանի հատ կա, ինչ տվյալներ կա իր մասին։ Օրինակ, սա մեր հաճախորդների ցուցակն է, ընկերներ, շատ մեծ հաղորդակ է, տեսեք այս լինեյկայը, որ քաշեմ ներքև։ Ահա 872 տող։ Իդեպ տեսնում եք, որ առաջին տողը այդպես էլ մնում է էկրանում, առաջի դասից պետքա որ լավ հիշեք, որ դա freeze գործիքի շնորհքն է, այն որ գալիս ենք view եւ freeze pens, այս գործիքաշարի միջոցով մենք ամրացնում ենք։ Так, օրինակ ինձ հետաքրում է Վարդուհի Սարգսյան անունով հաճախորդ, ուզում տեսնեմ քանի անգամ դասեր եկել, ինչ դասեր ա գնել մեզանից, առհասարակ իր տվյալները, որ թվականներին են դրանք եղել, որտեղից ա միացել, հա, եւ այլն եւ այլն։ Մեծ աղյուսակ ա, հետեւաբար ես կուզեմ, որ ինչ որ գործիք լինի, ինձ օգնի արագ իրեն գտնել։ Ես այդ գործիքը, որով պետք է փորձենք գտնել, find գործիքն ա, ահա սա, կամ շատերին հայտնի control F-ը, որ շատ ծրագրերում է, էլի control F։ Ընկերներ, ինչ եք կարծում, եթե ես control F անեմ, ու գասա այսպիսի մի պատուհան, լրացուցիչ օպցիաները կարող ենք բացել, փակել, եթե կարիք լինի բացելու ենք, եւ ես հավաքում եմ Վարդուհի Սարգսյան, ու հիմա find կտամ, բայց հարց եմ ձեզ տալիս, երբ որ անունները միսի ունում են, ազգանները միուս ունում են, շանս կա որ այսպիսի մարդու ինքը կգտնի։ Կարծում եմ Վարդուհի Սարգսյանով չի գտնի, եթե Վարդուհի գրենք մենակ, որ կբերի Վարդուհի Սյունյակում։ Վարդուհի կբերի, բայց կարող է մի քանի Վարդուհիներ լինեն, Վարդուհի Ջերմակյան լինի, Վարդուհի Հարությունյան լինի, բախտներս բերի, Վարդուհի Սարգսյանը լինի։ Սենց չի գտնելու ժողովուրդ, որովհետև չկա այս սյուների մեջ որևիցե վանդակ, որը իր մեջ պարունակի անուն ազգանուն։ Հետևաբար չի գտնում։ Տեսեք, ասում եմ չկա։ Իդեպ, երբ որ կանգնում ես ինչ որ վանդակի վրա ու սրճ ես տալիս, find ես տալ, ինքը սախշիթում ա մանգալի։ Երբ որ նշում ես մեկից ավել վանդակ, տիրույթ կամ սյուն, ինքը արդեն էտյան մեջ ա մանգալի։ Հիմա նշեմ բեսյունը եւ մանգամ Վարդուհի։ Բայց հիշեք, որ իմ նպատակը Վարդուհի Սարգսյանն ա։ Find next, ահա Վարդուհի Գալստյան, Վարդուհի Ջերմակյան, find all որտամ, բոլոր Վարդուհիներին կբերի, ընկերներ, ահագին Վարդուհի կա, ահա տեսեք, ահա Վարդուհի Սարգսյան, վերջապես, բայց սենց կարա շատ-շատ բերի, եւ հարց առաջանում, ինչ անել սրա հետ, ինչպես օպտիմալ օգտվել իրանից, երբ որ սենց շատ ա բերելու, ամեն դեպքում, կարող է 29 հատ Վարդուհի բերի, որոնցից 1-ը լինի կամ 3-ը լինի Վարդուհի Սարգսյան, հետո ամեն անգամ սենց հատիկ-հատիկ անցնելով ոչի լինի։ Մեր փնտրումը կլիներ նորմալ, Վարդուհի Սարգսյաններին կկարողանայի գտնել, եթե ունենայի որևիցե սյուն, որտեղ կկարողանայի արտացոլեի անուն ազգանները միասին։ Հարց եմ տալիս ձեզ, մենք ունենք գործիք, որի միջոցով կկարողանանք ստանալ անուն ազգանունները միասին, այսինքն օրինակ Նազիկ Եկնափեշյան, Աստղիկ Սևոյան, ընկերներ, չեք մտաբերում, անցած դասի վերջում կիրառել ենք այդ գործիքը։ Ես խոստացել էի, որ
մեր դասերում են ճանաչած ակնարկ են կանելու անցյալին, հիմա ակնարկ եմ անում։ Մեզ մոտ կար երկու տարբերակ, end-ը նշելով եւ մի հատ էլ կա concatenate, կարծեմ այդպես էր կոչվում, հիմա հստակ չեմ հիշում, նայեւ այդ Այո, նույն ֆունկցիան են կատարում։ Հիմա ես լավ եմ մտածում, որ կարելի է այստեղ դեսյունը նշել, աչք կլիկ insert անել, նշանակում է դեից ձախ կներմուծի, անուն ազգանուններից աչ, եւ փորձեմ այստեղ ստանալ, բանաձևով ստանալ իրանց միավորումը։ Հա? Ազգանուն, եթե պատկերացրեցիք ինչ եմ անում, խնդրում եմ թելադրեք, ես անեմ։ Ուզում եմ միավորեմ իրանց։ Պետք է գրենք հավասարը։ Հմ։ Տեքստը սկսելու նշան։ Չէ, ես չէ լավ, հա, եթե վանդակենք վերցնում, տեքստի նշան պետք չի։ Կարանք տանք դա, միավորելու նշան, երևի պրոբել։ Այո, պրոբելը ոնց են գրում։ Space էլի, հա, պրոբելը ոնց են գրում։ Ճակերտների մեջ։ Այնքը տեքստա, լավ, հասկացա, տեքստա հաշվում ինքը, որ որպես տեքստային հաստատուն, այո։ Էլի միավորելու նշան ու ազգանուն։ Կեցեք։ Նո, այս դեպքն է, որ ես վստահ եմ, որ միջև վերջին 872-րդ տողը իմ տվյալները լրացված են, հանգիստ double click եմ անում, իմանալով, որ միջև վերջ գնաց, բայց ամեն դեպքում մի հատ համոզվեմ, էսի քաշեմ, որ դեպքում էլ որ կարող է միջև վերջ չգնար, ընկերներ, ահա եկել է միջև վերջ։ Երբ որ ներքևներում դատարկ տող լիներ, գնումա դատարկ տողի դիմաց կանգնումա, պատկերացրիք։ Նայեք, ես ունեմ բանաձև եւ արդյունքները ունեմ։ Ես հիմա որ այստեղ նշեմ եւ փնտրեմ control F Վարդուհի Սարգսյան, find next, էլի չի գտնում, ես գիտեմ ինչի չի գտնում, այս անգամ ձեզ չեմ տանջի, ընկերներ, այս options-ները, որ բացենք, պարզվում է, որ ինքը ֆորմուլաների մեջ է նայում, այսինքն Վարդուհի Սարգսյանը մանագալի, ասենք սրա մեջ, այստեղ, որ գրած լիներ Վարդուհի Սարգսյան կգտներ, բայց դե պարզա, որ չկա ֆորմուլաների մեջ, ես փոխում եմ values, այսինքն նայի պատասխանների մեջ, հա, դեսյուն, նայի պատասխանների մեջ, find next կտավ, մեկ, find next 2, ու էլ չկա, կարծես էս 2-սնա, find all, իսկապես էս 2-սն են Վարդուհիները, Վարդուհին 2 անգամ ա եկել մեր դասին, մի անգամ մի առարկայ անց է, ուստեղ կարելի ա նայել, խորացված, հա, մի անգամ էլ, բազային, հա, բազայինը եղել ա 17 թվականին, ահա, ես կթայմ ուզած, ժողորդ։ Իդեպ, եթե within sheet-ը փոխենք within workbook, իմացեք, որ ինքը կկարողանա Վարդուհի Սարգսյանին փնտրել բոլոր sheet-երում, կարող է հաշվետվությունը, այդ հաշվետվությունը սենց բոլոր sheet-երում իրա ձևաչափով կա, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, և մենք Վարդուհի Ճերմակյանին փնտրում ենք բոլոր sheet-երում, տեսնենք որտեղ էր ինքը կա, ստեղ կշարի բոլորին, ուղղակի արդեն տարբեր sheet-երից կլինեն իրանք։ By default, Պաումալչյանյու ինքը շիթա, շիթի մեջ ա նայում։ Ահա, իդեպ իմացեք, որ կարակ ինչ-որ բան փնտրեք նաև կոմենտներում։ Կոմենտները գիտեք որոնք են, այն որ վանդակի վրա գրում ենք, այսենց, այս վանդակի վրա, աչք կլիկ, comment, insert comment, եւ ինչ-որ բան են գրում, ասում ենք, ինքը արժանի է զեղչի։ Հիմա control F զեղչ, որ տամ ու նշեմ կոմենտներ, որ ինքը կգա կգտնի, նայք եսի թողում եմ ներքևներում, control F զեղչ, նայել շիթում, նայել կոմենտներում, տեսակ բերեց ես վանդակի վրա,
որտեղ կոմենտում կար զեղչ։ Էսի գիտություն։ Շատերը հաճախ կոմենտներ են անում վանդակների վրա, հետո երկար տանջում են։ Ընկերներ, եթե այնպես է, որ էլ ինձ պետք չեն գալու սրանք, ինձ պետք էր իրանց միավորած տեսքը, ես ուզենամ ես երկուսը ջնջեմ, քանի որ արդեն պետք չեն գալու, աչ կլիկ դիլեյթ, ին ֆորմուլան կքանդվի, որովհետև ասում է ռեֆը միացնեմ ռեֆի, ես չեմ գտնում իմ ինսնուցող վանդակները, կապերը քանդվեցին, պատասխանը եւս քանդվեց, control z-ով հետ եմ գալի, որպիսի նման դեպքերում մենք կարողանանք պահպանել տվյալները եւ չվախենանք, որ այստեղի ջնջվելու կամ ձևափոխելու արդյունքում պատասխանն էլ կձևափոխվի, մենք կարող ենք իրան կտրել աղբյուրից, այսինքն վերացնել ֆորմուլան, բայց պահպանել պատասխանը, ով գիտի դա ոնց կարելի անել։ Եթե ես այս դեսյունը նշեմ, աչ կլիկ կոպի անեմ, եւ իրեն իր վրա, ինքն իր վրա նստեցնեմ paste values, հենք, այսինքն կոպի եմ անում ֆորմուլաները, բայց նստեցնում եմ միայն value-ները, ահա, նստեցրեցի value-ները, տեսեք, որ արդեն բանաձևեր չկան, կտրվեց բանաձևերը, հանվեցին, հետևաբար նախկին աղբյուրները, իսկ հիմա արդեն անպետք բաները կարող եմ ջնջել։ Պատկերացրեցիք ընկերներ ինչ արեցինք, ձերի հետ թազա բաներ ենք սովորում, էլի։ Այս մասը պարզ էր։ Այո։ Շատ լավ։ Շարունակենք դիտարկել օրինակներ եւ առանձնահատկություններ։ Ենթադրենք մենք աշխատում ենք հերավար ռուսների հետ եւ քանի որ իրենց հետ հաճախակի զանգեր ենք ունենում, էկրանը շեյր ենք անում եւ համատեղ աշխատում, մենք էլ իրանց մոտ ենք աշխատում կամ իրանք մեր հաճախորդն են պետք է հարմարվենք, ստիպված ռուսալեզու ռուսերեն մենյուով Excel-ով ենք աշխատում, իսկ ռուսերեն մենյուով Excel-ում ֆորմուլաները պետք է ռուսերեն գրվեն։ Ժողովուրդ, օրինակ, չգիտեմ, mmalt ֆունկցիան դու պետք է գրես mumnor, հա, ահա, square root-ը, քառակուսի արմատը, կորեն պետք է գրենք, կորեն պետք է գրենք, եւ այլն, եւ այլն։ Բայց դե մենք աշխատել ենք անգլերեն Excel-ով, սովոր չենք, եւ հիմա եկել է օրինակ if-ը օգտագործելու ժամանակը։ Ես էլ sense մի հատ ֆայլ եմ ձեռքիս տակ պահում, ուղեցույց, բառարան, հա, ոնց կուզեք համարեք, եւ ուզում եմ տեսնեմ if-ը անգլերենի մեջ ոնց է, որ տեսնեմ կողքը գրված ռուսերեն վերսիան ոնց է։ Հիմա նայեք, ընտրում եմ ցեսյունը, control f, այս comments-ը փոխեմ արդեն values, ահա, կգրեմ if, ահա, նայեք ջուրդ, find next, սամ if-ի վրա կանգնեց, sum if-ի վրա կանգնեց, այսինքն if բավարար find all որ տամ, պարզվում է, թե լիքը վանդակներ կան, որ պարունակում են if, count if, count ifs, հետևություն, find-ի դաշտում ինչ որ բան հավաքելիս ինքը փնտրում է եւ գտնում է կամ չի գտնում contain-ի լոգիկայով, այսինքն պարունակելու suggest լոգիկայով, տրամբանությամբ, որտեղ if-ը կպարունակվի, ինքը այդ վանդակները կգտնի։ Կոնկրետ իմ ասած կոնտեքստում դա ինձ տանջելու է, ժողովուրդ, ես կոնկրետ if-ն եմ մանգալի, դրելա average if-ս, average if եւ այլն, միչեւ գնամ if-ին հասնեմ, աստված գիտի որ երրորդն է, հա, անդադ ներվայնացնելու այնց։ Կա արդյոք տարբերակ, որ ես գործիքին հուշեմ, որ ես հենց if եմ մանգալի, մաքուր տեսքով, առանց ավելորդությունների, իդեալական համընկնում եմ ուզում փնտրածից եւ գտածից միջև։ Իհարկե կա ժողովուրդ, ուրեմն բավարար է այս options-ը բացել, հա, տեղադրել, միացնել այս հատկությունը, match entire cell contents, համապատասխանեցնել ընթացիկ վանդակի content-ի հետ,
Նո մեր բարերով ասած իդեալական նույնը լինեն եւ տեսեք որ արդեն մի անգամից իֆնա գտնելու մենակ իֆը գտավ հա ես էլ տեսա որ դա yes-ի ֆունկցիան է ռուսեն excel-ում ռուսեն մենյուով excel-ում որպեսի իֆը կիրառեմ yes-ին պիտի գրեմ մնացածը նույնն է մեր իֆը բարձր էսել Եթե parzer ասենք հաջորդ օրինակին ամեն օրինակ մի նրբություն բացում է անկերներ ջան ամեն օրինակ մի նրբություն բացում է ահա փոխարինել օրանժը յուքոմով արդեն խոսքը գնում է ոչ թե գտնելու այլ գտնել եւ փոխարինելու այդ վայրին այդ գործիկին հասնելու համար բավարա control F-ն էլ փոխել ներդիրը replace-ի հա որտեղ ասում ի՞նչ ես ուզում Mangal եւ ինչով փոխարինել կամ control h մի անգամից replace-ի վրա բացելու կամ ես վերևից find-ի տակ replace կա Դե parza որ ես ասում եմ օրանժը փոխարինիր յուքումով յուքումով ահա Ես գալաշկեն որ թողեմ իդեալական օրանժներն ա մանգալու, այստեղ ճիշտ ասած ուրիշ օրանժ չկա էլ ոնց որ բոլորը հենց մաքուր տեսքով են օրանժ, որ հանեմ բանովա, պարունակությամբ ա փնտրելու։ Հիմա նախ տեսեք որ կարող ենք մենք հա, ասես բանան, եկա սրանել, հա։ Ես լավ չի, գիտեք, խի եկավ ստե, որտեվ չի ընտրել։ Բայց եթե ես ընտրեմ Հա, control Z հարեցի։ Ընտրեմ այսքանի մեջ անակ։ Հա, replace all-ը 4-ն էլ մի անգամից փոխեց։ Control Z replace-ը հատիկ-հատիկ էր փոխելու։ Ես նորից հետ կամ։ Ահա, նայեք, եթե ստե օրանժնից մեկը լինի օրանժ Armenia։ Ասեմ օրանժները փոխի յուքոմով, ինքը տես ինչ կանի։ Օրանժները կփոխի յուքոմով, օրանջ Արմենիայի մեջի օրանժն էլ կփոխի յուքոմով։ Բայց ստեղ մի խնդիրը դզեցինք, հա, այսպես ասած, մի օպե տեսնեմ, հա։ Ձեզապիսը նորմալ գնում է։ Հա։ Մի խնդիրը դզեցինք, հա, յանի օրանժի փոխարեն յուքոմ դրեցինք, սակայն ստացանք մեկ այլ խնդիր, որ յուքոմ Armenia ֆիրմա կոպիտ ասած չկա, կամ ենթադրենք չկա։ Գրեթե կան դինչ եմ ասում, օրանժները փոխեցինք յուքոմով, բայց քանի որ օրանջ Armenia կար, իսկ յուքոմ Armenia չկա, յուքոմ է պրոստ անունը, ստացանք թազա խնդիր։ Հիմա ուզում եմ ցույց տալ, ինչպես կարելի է ոչ թե վանդակների մեջի օրանժը փոխել յուքոմով, այսինքն օրանժ Արմենիայի օրանժը փոխել յուքոմով, դառնա յուքոմ Արմենիա։ Այլ այնպես անել, որ Excel-ը հասկանա, որ որտեղ օրանժ կա, ամբողջ վանդակը փոխվի յուքոմի։ Օրինակ, օրանժն էլ փոխվի յուքոմի, Orange Armenian-ն էլ փոխվի Yukom-ի։ Ահա այդ դրամաբանությունը հետևյալն է։ Այս օրանժի եզրերից եթե դնենք աստղանիշներ, նախ ապացուցեմ, որ ինքը կփոխի ընկերներ։ Լսակ Yukom Armenian, Orange Armenian սարքեց Yukom։ Հա, ապացուցեցի, հիմա մնում է դրամաբանությունը բացատրեմ։ Ուրեմն Excel-ում մի քանի նշաններ կան, որոնք կոչվում են զնակ պաստանովքի, անգլերեն wild card, ու փոխարինման, փոխատեղման նշաններ, դրանցից մեկը աստղանիշն է, որը նշանակում է, ուշադրություն, ցանկացած քանակով, ցանկացած սիմվոլ, այդ թվում սիմվոլների բացակայություն։ Տնավարի ասած, Եթե օրանժի հետևից աստղանշ եմ դնում, ասում եմ ինձ օքեյ է, որ օրանժի հետևից ինչ որ բան լինի կամ չլինի։ Որ դեմից էլ եմ աստղանշ դնում, ասում եմ ինձ օքեյ է, որ օրանժի դեմից ինչ որ բան լինի կամ չլինի։
դեմից հետևից դնելով փաստացի ստացվում է, որ ցանկացած բան, որտեղ մեջտեղները կա օրանջ, կամ ցանկացած բան, որտեղ կա օրանջ, հետևը դեմը ինչ ուզում է լինի կամ չլինի։ Հասկացաք, ընկերներ։ Եվ այս տրամաբանությամբ, եթե մենակ դիմացից աստխանիշ դնեմ, ինքը կփնտրի այն օրանջները, որոնք այն արտահայտությունները, որոնք վերջանում են օրանջով։ Որտեվ ես գրել եմ դիմացից ինչ ուզում է լինի, բայց վերջում օրանջ լինի։ Եթե վերջում աստխանիշ դնեմ դիմացից անեմ, նշանակում է ինքը մանա գալու օրանջով սկսվողները։ Ու կարևոր չի հետևից ինչ որ բան կա, թե չկա։ Բայց եթե երկու կողմից էլ դնում եմ, նշանակում է ցանկացած բան, որտեղ կա օրանջ, ուզում է դիմացից ինչ որ բաներ գրած լինեն կամ չլինեն, ուզում է հետևից ինչ որ բաներ գրած լինեն կամ չլինեն, ցանկացած այդպիսի վանդակ փոխարինի յուքոմով։ Պատկերացրեցիք? Այո։ Ցանկացած այդպիսի բան փոխարինի յուքոմով։ Հիմա նայեք, կարող է առաջանա շփոթմունք, մի հատ ուզում եմ դա բանանեմ։ Եթե աստխանիշներ չես դնում, ինքը այս օրանջն է փոխում յուքոմ, օրանջ Արմենիայի օրանջն է փոխում յուքոմ, նայեք։ Բայց եթե դիմացից հետևից աստխանիշ ես դնում, ինքը ցանկացած վանդակ, որտեղ կա օրանջ, այդ վանդակն է փոխում յուքոմով, հա՞։ Ես էլ այսպիսի առանձնահատկություն ձեզ։ Նորից եմ ասում, եթե դիմացից ես աստխանիշ դրել, նշանակում է օրանջով վերջացողներն են ման գալու։ Եթե վերջից ես աստխանիշ դրել, ման գալու օրանջով սկսվողները։ Ես էլ տեսանք հաջորդ օրինակը ասում է կետիկները փոխարինել գծի սլեշներով, որպիսի դառնան ամսաթվեր։ Տեսեք, ժորդ, շատ հաճախ հանդիպող օրինակա, ինչ որ ծրագրից էքսպորտ ենք անում կամ ֆայլ ենք ստանում մեր մելին, բացում ենք, տեսքից սյուները ամսաթվեր են, բայց փաստացի իրենց ամսաթվի պես չեն պահում, ոչ ամսաթվային ֆունկցիաների հետ են աշխատում, ոչ նորմալ սորտ են լինում։ Ով որ ֆիլտրների հետ աշխատելա, գիտի, որ ամսաթվային սյունը սենց գեղեցիկ խմբավորվում է, սենց չի, այսի հակառակը սա չի խմբավորվի, ասենք 16-ի, 17-ի կողքը պլյուսի, բացում ես տաք ամիսներ, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, ավելի ճիշտ հեսա ցույց կտամ, դա ոնց է լինում մեր դասի ֆայլերից մեկը բացեմ։ Եթե աղյուսակի ամսաթվային սյունը իսկապես նորմալ ամսաթիվ է, ապա տեսեք, ֆիլտրում ինքը իրան սենց է պահելու։ Տեսնում եք, ոնց է խմբավորել 17-ի, 16-ի, հետո սենց բացում ես ամիսները, եվ մենք կարանք ընտրենք, ասենք, միայն 17 թվականի պլուսիկը բացենք, միայն երկրորդ երամսյակը, հա՞, ապրիլը չկա, լավ, ասենք այս երեք ամիսները, ահա, տեսեք, ֆիլտրեց, աշխատեց, որտև նորմալ ամսաթվեր էին, ընկերներ։ Հիմա մեր մոտ ունենք սյուն, ու կարակ պատկերացեք, աղյուսակա մեծ, որտեղ սյունը տեսքից ամսաթվի նման, սակայն ինքը իրան ամսաթվի պես չի պահում, ասեմ ավելին, սորտը ասում այի ձեթանեմ, ձեթից է, իսկ սա հուշում է, որ ինքը տեքստի տեղա դրել, պատճառը այն է, որ Excel-ի այդ արժեքների մեջ կետիկներ կան, ինչի պատճառով Excel-ը իրան տեքստը հասկացել։ Եթե նման խնդիրա լինում, հաճախ կետիկները փոխարինել
slash-ով վերում անրան, որ ամսաթվերը դառնում են իրական ամսաթվեր։ Հեսա կփորձենք։ Շատերին կարա թվա, թե եթե stay date-ի ֆորմատը ես դնեմ date, կարողա դզվի, չէ՞, ժողովուրդ, եթե մեջը նենց է, որ եթե մեջը նենց է, որ չգիտեմ, կարողա փոխեմ sense ինչ-որ ինչ-որ բաներ անեմ, ֆորմատը փոխեմ, վերակենդանան ինքը, հայկական ֆորմատ դնեմ եւ այլն, եւ այլն։ Ոչ, այդ նույնը ոնց որ փիղ բարի վրա փորձես date-ի ֆորմատ դնել, այն հույսով, որ ինքը կդառնա ամսաթիվ։ Չի դառնա։ Ֆորմատը ընդհանրապես շոր է։ Եթե տակը ինքը իրան բառը հասկացել, ուրեմն խնդիր է լինել։ Իսկ այս կետիկների պատճառով բառը հասկացել։ Հիմա վերադառնանք մեր դասին, control hash, find replace, ես վերևը կգրեմ կետիկ, կետիկները փոխարինի slash-ով։ Սա համարժեք է, ոնց որ հաթաթ մտնեի վանդակի մեջ, կետիկները ջնջեի slash դնեի։ Replace all, ահա, բոլորը փոխարինեց, վանդակները եկան աջ, այդ լավ նշան է, որովհետև ամսաթիվը թիվ է, իսկ թվերը վանդակում աջ կողմ են գալիս։ Բայց հեսա ինքներս կհամոզվենք, որ սրանք ամսաթվեր են։ Ֆիլտրը, որ միացնեմ, տեսեք, գեղեցիկ բանալ։ Հա, բայց մի մասը ոնց որ չեմ արել։ Հա, մի մասը չեմ արել։ Քիչ մասն է ընտրել ընկերներ։ Որիշքան շատ էր։ Ահա, լավ, այսքանը replace all։ Ահա։ Տեսեք, խմբավորել է տարիների, ես կարամ բացեմ ամեն տարվա հանդիպած ամիսները եւ աշխատեմ իրancs հետ։ Հա՞։ Այսպես։ Այսել էս խնդիրը, հաջող հանդիպող խնդիրը։ Հաջորդը, ասում է, մեկ բովանդակությամբ վանդակները փոխարինել երկուսով։ Մեկ բովանդակությամբ վանդակները փոխարինել երկուսով։ Ժորդ, խոսքը այս սրանց մասին է։ Եթե ես control hash անեմ, ասեմ մեկը փոխարինիր երկուսով, մեր գործիքը որտեղ երկուս տեսնի, այն կփոխարինի երկուսով։ Որտեղ մեկ տեսնիք, այն կփոխարինի երկուսով։ Եթե ես սենց բաներ անեմ, այսինքն որտեղ մեկ կտեսնես, փոխարինի երկուսով, այսինքն որ վանդակում մեկ կտեսնես, անկախ նրանից իրադեմից բանկա թե չկա, փոխարինի երկուսով, այդ դեպքում ավելի տխուր կլինի։ Բոլոր տեղերն էլ մեկ կային, ամեն ինչը սարքեց երկուս։ Այսինքն դեպքն է, որ պետքա մենք ասենք, որ դու մեկը փոխարինի երկուսով, բայց match entire cell content, համապատասխանեցրու փնտրածս գտածների հետ, եւ կփոխարինես, երբ որ իդեալական համապատասխանություն լինի։ Replace all։ Պարզ էր։ Ներեք, իսկ օրանժի այդ օրինակի դեպքում ես չէր լինի։ Չէ։ Չէ։ Այսինքն կլիներ, եթե իսկ, բայց մենք այդ խնդիրը չունենք, իսկ սկզբանը այնտեղ բոլորը օրանժ էին։ Այդ օրանժ Արմենիայի դեպքում։ Օրանժ Արմենիայի դեպքում ինքը օրանժ Արմենիան չէր փոխի, որտեվ ես ստեղ գրել էի օրանժը փոխի Yukom-ով, ինքը ստեղ օրանժ կտեսներ, իսկ ստեղ օրանժ Արմենիա իդեալական համապատասխանություն չէր լինի եւ դա չէր փոխի։ Ուզում եք փորձենք, նայեք, ստեղ B-line Armenia դնեմ միտեղ։ Ես ասում եմ B-line-ը փողի թիմի, հա։ Team Telecom-ա չէ դառնում B-line-ը թիմի, match entire cell content։ Սա նշանակում է, որ ինքը միայն մաքուր B-line-ներն է փոխելու։ Տեսակ։ Է, սա հանում եմ, ինքը փոխելու է B-line-ները թիմով, բայց թիմ Armenia է դառնալուց դե։ Իսկ եթե մենք ուզում ենք, որ որտեղ B-line կա, ուզում ա հետևից դեմից ինչ-որ բան լինի կամ չլինի, այդ ամեն ինչը, ամբողջ վանդակը սարքել B-line, այդ թիմ, ապա sense կանեմ, նայեք։ Տեսակ։
դրամ արդ նրպությունում երկու անգամ կրկնեցի։ Ժորդ, ունենք մելեր, որոնց դիմացից հետևից լիքը բաներ կան։ Մելերի իհարկե տարբեր են, եթե նույն բանը լինեին, ինչ-որ բան կարող ավելի արագ ստացվեր, բայց հիմա պետք է այս մելերը մաքրել։ Մաքուր տեսքով։ Տեսեք, ես առաջին հերթին կուզեմ ստորակետները փոխարինեմ ոչ մի բանով։ Դա այդպես էլ արվում անկերներ։ Ընտրում ես վերևը ստորակետ փոխարինել ոչ մի բանով։ Անպայման սա հանած, հակառակ դեպքում մաքուր տեսքով ստորակետներ ման կգա ու բնականաբար չի գտնի։ Իսկ ամեն գործիք լավն է կամ վատն է կոնկրետ կոնտեքստում, էլի։ Հիմա նայեք, replace all այս օրինակի message-ն էր, որ դատարկությունը հենց այդպես էլ թողում ես դատարկությունը։ Replace all ասում 650-ը փոխեցի։ Նայում եմ, որ բացի mail-ից ինչ որ ընդի նշաններ կան, ասում եմ, այս ընդի նշաններն էլ փոխիր։ Ահա։ Եվ նայում եմ, որ պրաբելներ էլ կան, ժողովուրդ, ասում պրաբելներն էլ փոխիր, այսպես, պրոստը ստե պրաբել եմ գրում, նայեք, ուղակի պրաբել եմ գրում, replace all, բոլոր խմբերը հարցրեցին, արդյոք հնարավոր չէր մի անգամից ասել, չէ, ժողովուրդ, մի հատիկ դաշտ կա, մի հատիկ բան ես փնտրում, հերթով պետք է անենք, էլի, ֆունկցիաներով կարող է լիներ, ավելի հեշտ, ավելի արագ մի ֆորմուլայի մեջ տայ դրամաբանությունը, բայց այստեղ այսպես է։ Ահա, ասել սենց, եվ վերջապես 5-րդ օրինակը պարզվում է, որ մենք կարանք ինչ-որ բան փնտրենք նաև ըստ ֆորմատի, այսինքն ոչ թե ըստ արժեքի, օրանջ, չգիտեմ, if, այլ ըստ ֆորմատի, օրինակ, մեր մենեջերը, նախ ես աղուսյակը միատ ֆիքսեմ, հա, այստեղ կանգնեմ, որ առաջի տողն ու առաջ երկուսյունը ֆիքսվեն, view, այս հիշում եք, որ որտեղ կանգնում ես իրանից վերև, իրանից ցախ։ Ահա, ես դե եկ կանգնել ինձանից վերև առաջի տող, ինձանից ցախ առաջ երկուսյունը։ Հետևաբար առաջ երկուսյունը կմնա տեսադաշտում, առաջին տողը կմնա տեսադաշտում։ Իսկ աղուսյակը շատ մեծ է։ Նայեք, ժողովուրդ, այստեղ մենք մեր մենեջերը դեղին է ներկել այն վանդակները, ոչ թե դեղին, այլ դեղին ու բոլդով։ Դեղին ու բոլդ, բայց դեղին ու բոլդով աներկել այն վանդակները, որոնք կասկածել են, այսինքն ստեղ ստուգելու բան կա, չգիտեմ, օրինակ, զանգել իրանց մասով տվյալները միատել ստուգել, այլ դեղինները անհայտ են դրամաբանությամբ արել, սա կասեմ ինչի համար եմ իրանց առանձնացնում, բայց հայտնին են, որ բոլոր այն վանդակները, որոնք դեղին ու բոլդը արել, իրանց պետք է ստուգել, շատ հավանական է, հենց իրենքը Մարիամ Ղուկասյանը չի կամ սեփական տերը փոխվել է, հենց պետք է զանգել։ Հիմա ուզում եմ բոլոր այս դեղին և բոլդերը գտնեմ և փոխարինեմ, օրինակ զանգել բառով, չգիտեմ, նայեք, Ctrl F, պարզվում է, որ մենք կարող ենք փնտրել ըստ ֆորմատի կամ փնտրել և գտնել ըստ ֆորմատի։ Հիմա սա բար չի էլի, որ ասեմ Մարիամ Ղուկասյան, Կարեն Հակոբյան, ես կարող եմ 20-30-100 հատ դեղին բոլդեր լինի, ամեն մեկի արժեքը տարբեր, հետևաբար փնտրում եմ ըստ ֆորմատի, նայեք, choose format from cell, դառնում ես SPCP պետք է կուրսորը, հա, վերում ես, ընտրում ես քո ուզածը, տեսնում եք catch արեց, բռնեց, պատխվածից արեց այդ ֆորմատը, դեղին գույն բոլդ։ Հիմա ես կարամ ես բոլոր դեղինները, օրինակ, սարքեմ, փոխարինեմ, այսինքն, սպիտակ ֆոնտով, բոլդով, կարմիր ֆիլով, ինչ-որ բանի, հա, այսինքն հեսա բոլորը կդառնան կարմիր սպիտակ տառերով, կարամ ոչ միայն ֆորմատը փոխեմ, այլ նաև բանը, գրել ստուգել, նայք, replace all, հա, replace all, հինգտեղ, ընդ որում նայք վերջի տողի վրա էլ է այդենց բանգրե, վերջի տողում էլ, ամեն ինչ փոխեց, այսինքն ինչ ստացվեց, ես կարամ փնտրեմ ըստ ֆորմատի, փոխարինեմ արժեքով, կամ փնտրեմ ըստ ֆորմատի, փոխարինեմ ֆորմատով,
կամ փնտրեմ ըստ արժեքի ֆինանսիստերին, փոխարինեմ, հələ եկեք ֆինանսիստերին նշենք ժողովուրդ control h, ես ես ֆորմատը հանեմ, clear find format, ուրեմն ֆինանսիստ ֆինանսիստներին էլ ստուգել, հա, օրինակ ըստ արժեքի հեսա սախ ֆինանսիստերին կամ լավ բոլոր ֆինանսիստների ֆորմատը փոխեմ կարմիր բանի, ահա տեսնում եք ինչ անում, հարցեր կան ու ձայնագրությունը լինելուա ցանկացած ժամանակ կարակ կրկնեք, ես ես դասը իդեալական եմ ուզում անեմ, քանի որ ձայնագրությունն ուզում եմ պահեմ, փոխանցեմ ձեր եւ մեր մյուս ընկերներին, ու վիվասելից ես որ մասնակցում են հիմա հարյուրավոր ուսանողներ մեր մոտ, անավանդ օֆլայնների մոտ դա թերություն է, հա, իրանց մոտ ապիսը չի պահպանվում, բայց ձեր մոտ պահպանվում է, այս թեմայի մասով այսքանը, կարծում եմ շատերդ գիտեք control f կամ control h փոխարինելը find replace-ը, բայց չգիտեք որ այսքան նրբություններ կան, կան կարծիքներ, համաձայն եմ, ամփոփելով մենք սովորեցինք ինչպես Excel-ում մի հատ մեծ աղյուսակում կամ նույնիսկ շիթերում փնտրել ինչ-որ բաներ եւ փնտրել եւ փոխարինել ինչ-որ բաներ ըստ արժեքի եւ ըստ ֆորմատի, փնտրել ստույգ, փնտրել նո այնտեղ contain-ի սկզբունքով, հա, պարունակելու, ահա Ջորջ ջան, երկրորդ մեծ թեման, որ այսօր կանցնենք, երկրորդ մեծ թեման, որ այսօր կանցնենք, արդ, հա, չէ, նորից նույն ֆայլն եմ աչքիս բաց, հա, նորից նույն ֆայլն եմ բաց, filter sort գործիքներն են, սրանք էլ են իհարկե աշխատում համատաբար մեծ աղյուսակների հետ, եւ անկյունաքարային գործիքներ են, առանցքային գործիքներ են, տեսեք, մեր մոտ աղյուսակա, որը ունի տարբերություններ, որ ունի տարբերություններ, ի քիչ էլ տողերի քանակը կարամ շատացնեմ, ըհը մեծ էլն է, էլի, ահա այս բոլոր տողերը միաչափ սարքեմ, այսպես կընտրեմ, կընտրեմ, ընտրած վիճակում իրանց մի փոքր կլայնացնեմ, բոլորը դարձան միաչափ, ահա, այս էլ սենց, ահա, մի օրը, տակ, ունենք սյուներ, որոնք թվային են, իրենց մեջ թիվ են պարունակում, ունենք սյուներ, որոնք ամսաթվային են, ինչպես մեջ ամսաթիվ են պարունակում, եւ ունենք տեքստային սյուներ, դասի տեսանկյունից սա կարեւոր է, նախ ֆիլտրը նրա համար է, որ համեմատաբար մեծ աղյուսակից մենք կարողանանք մեզ համար ֆիլտրել եւ տեսադաշտում թողնել մեր իսկ կողմից տրված մեկ կամ մի քանի կրիտերիային համապատասխան տողերը, օրինակ ստեղից ֆիլտրենք, թողենք լրագրողներին, հա, լրագրողներին, որոնք վճարել են կանխիկ, նայեք, ֆիլտր դնում են այսպես, կանգնեք աղյուսակի առաջին տողի վրա, այլ ոչ թե ընտրեք սյունը, որտեվ երբ որ սյունը ընտրում ես, ֆիլտրը դնում է միջև Excel-ի վերջին տողը, շատ ծանրաբեռնում է, էլի Excel-ին, այսպես բավարար է նույնիսկ մեկ վանդակի վրա կանգնել, ինքը ֆիլտրը միացնում է բոլոր header-ների վրա, header-ների վրա, այսի ֆիլտրի նշաններն են, մենք ֆիլտրեր դրել ենք, բայց դեռևս ոչինչ չենք ֆիլտրել, բայց կարող ենք ֆիլտրել, օրինակ ֆիլտրել հներին, երբ որ սյունը բացում ես, ինքեցյան տակ հանդիպող բոլոր արժեքները ցույց է տալի, cancel անեմ, նայեք, սյան տակ հանդիպող բոլոր արժեքները ցույց է տալի, օրինակ եկեք կանխիկ վճարողներին ֆիլտրենք, հա, ովքեր, ովքեր նոր են, ստատուսով նոր են, եւ առական սեռի ներկայացուցիչ են,
երկու տող մնաց։ Դան երկու տող մնաց։ Հիմա կարամ հետ գնամ։ Իդեպ ոնց որ հասկանալ է, չէ՞, որ կոնֆլիկտներով ֆիլտրել ենք, արդեն անկոնֆլիկտներովի մեջի արականներն ինքը չի ֆիլտրում, որովհետև նրանք արդեն թաքնվել են, նրանք արդեն տեսադաշտից կորել են։ Հիմա եթե ինձ պետք է հետ բերել այս ամենը, կարամ հատիկ-հատիկ սենց հետ բերեմ, հա, սենց հատիկ-հատիկ, կարամ միանգամից այս ֆիլտրը, որտեղից միացրել եմ, տակից clear անեմ, ինքը բոլոր 3, 4, 5 ֆիլտրները կմաքրի։ Так, հիմա ֆիլտրի առանձնահատկությունները։ Տեսեք, երբ որ մենք ուզում ենք ֆիլտրել թվային սյուն, Excel-ը ստեղ առաջարկում է number filters-ի լիքը գործիքներ։ Երբ որ ուզում ենք ֆիլտրել տեքստային սյուն, ինքը արդեն text filters գործիքներ է առաջարկում։ Ճանաչում է իր սյունը text-եր եւ առաջարկում։ Երբ որ ուզում ենք ֆիլտրենք ամսաթվային սյուն, առաջարկում է date filters արդեն։ Լիքը գործիքներ։ Հա՞։ Այդ ուզում եմ սրանով ասել, որ Excel-ը ճանաչում է։ Հիմա եկեք ֆիլտրենք օրինակ 6000-ից կամ 7000-ից մեծ արժեքները։ Ժոր, դրա համար հուսենց չեմ գալու։ Հատիկ-հատիկ միջև 7000-ից մեծ եմ, չէ՞ ասե, կամ, ահա, այսքանը հանեմ, այսքան թողեմ, բա որ իրանք շատ լինեին։ Այս արժեքների բազմությունը շատ-շատ լիներ։ Հələ իմ մոտ տոմսի գներ են ինչ որ մոտավորապես ամեն մեկը մի քանի հատ գրկավում է։ Բա որ շատ լիներ ինչ կլներ։ Հա՞։ Դրա համար, որպեսզի sense չչարչարվենք, գոյություն ունեն այսպիսի ֆիլտրներ։ Number filters, օրինակ, կարամ գրեմ greater than 7000, enter անեմ եւ ինքը կֆիլտրի 7000-ից բարձր արժեքով գործարքները, գնումները, հա՞։ Ահա։ Նույն տրամաբանությամբ ինքը կարա ֆիլտրի կոնկրետ արժեք ունեցող տողերը, ասենք 5900 դրամանոց տոմսերը, ովքեր են առը, հա, տեսեք, այս ամենը չհանում եմ 5900, եթե արժեքները շատ են ու պտի կորեն, տեսա պտի տանջվեմ, հենա մի անգամից կգրեմ equals 5900, հա, տեսեք, ֆիլտրեց 5900 արժեքով տողերը մի անգամից, ահա, doesn't equal, այսինքն բոլորը, որոնք հավասար չեն 5900, հավասար չեն 5900, ահ, 5900-ից բացի մյուս տողերը թողեց։ Նորից եմ կրկնում, դա համարժեքա, ոնց որ էս բոլորը հանես, հա, չէ, 5900-ից բացի բոլորը հանես, բայց դե այդ 5900-ը կարող է այս արժեքների բազմությունը շատ լինի, ներքևները եսին որդե լինի։ Դրա համար արագության հարմարության համար սենց է նա։ Greater than-ը տեսակ, greater than or equal to մեծ կամ հավասարն է, ասենք 7000 որ գրում ես, 7000-ն էլ հետնանա։ Նույն տրամաբանությամբ ավելի քիչ քան, ավելի քիչ կամ հավասար քան, between-ն էլ, ահ, երկու դաշտը առաջարկելա։ Օրինակ, ասենք 7000-ից 1000։ Այն ֆիլտրեց 7000-ից 10000 արանքում մեր տողերը։ Ահա։ Նայեք, կա նաև custom filter, ինքդ ցենց բացում ես այսպիսի պատուհան ու տալիս ես պայմաններ, էլի։ Օրինակ, ավելի փոքր կամ քան 7000 կամ ավելի մեծ քան 10000, հիմա թողելու է կամ ցե 6000, թողելու է 6000-ից փոքրերը եւ 10000-ից մեծերը, որովհետեւ ասել ես 6000-ից փոքր կամ 10000-ից մեծ, օքեյ, ահա, 6000-ից փոքր, 10000-ից մեծեր էստե մնացին։ 6-ից 10000-ի արանքում ոչ մի բան չկա։ Կամ այդ նույն լոգիկան կարելի է փոխել արդեն ընդի լոգիկայի, այսինքն եւի
ինչ որ բան եւ ասենք բոլոր այն թվերը որ օրինակ եւ մեծ են 6000-ից եւ միաժամանակ փոքր են 10000-ից էսի արդեն between-ն է էլի ճիշտ ասած նույն between-ն է ահա ու արդեն between-ը դարավ 6-ից 10000 նայեք, կա նաև SPC բան, top 10, որ սեղվում ես, ամենամեծ 10 item-ներն է տալու ընկերներ, իհարկե պարզա, որ կարող ես ամենամեծ 5-ը սարքել, և իրականում ամենամեծը կարող սարքես ամենափոքր, ամենափոքր 5 արժեքները. Իհարկե ստի 5-ից ավել ամնում, ժողովուրդ, բայց ինչն է պատճառը ամենափոքր 5 արժեքները 4900-ներն են որոնք էլ իրենց հերթին շատ են դա է պատճառը որ սենց արեց հա եթե բոլորը տարբերվող հա դե չէ բացի դա մի հատ է 0 կա պարզվեց հա 0-ն հաջորդ 4-ը 4900-ներն են դրանք է կրկն ող են սենց եթե բոլորը տարբեր արժեքներ լինեն ինքը կթողեր ամենափոքր 5 հատը Կարող ենք նույնիսկ պայմանավորվել այդպիսի մի բան անել արագի մեջ։ Օրինակ, հիմա ես շատ արագ ստեղ բանաձև գրեմ միաժամանակ ես բոլորի մեջ կամ մի հատի մեջ գրեմ, քաշեմ, օրինակ, հավասար է rand between պատահական թիվ, օրինակ 4-ի եւ 4-ի եւ 10-ի, 12-ի արանքում։ Ու ձեր այդ մեկնաբան եմ ես ֆունկցիան rand between-ը երկու արգումենտ ունի, ասում եմ մի հատ փոքր թիվ ասա, մի հատ մեծ պատահական թիվ գեներացնեմ։ Ու ես էլ դրսից կպատկեմ 1000-ով։ Փորձենք դենց անենք, որ ոչ 4-ից չէ, էլի 1-ից։ Դենց անենք թվերի բազմազանություն ստանանք։ Ահա, 1-ից 12-ի արանքում պատահական թիվ, դրսից անգամ 1000։ Ինքս անընդհատ փոփոխվելու է, որովհետև rand է, rand between, հա, պատահական, այս ամեն ինչը դաթար տալու համար, անենք հենց այն ինչ որ այս դասին մի անգամ արդեն արեցինք։ Իրան copy կանենք, կնստացնենք իր վրա։ Որպես value։ Այն value-ները մնացին, բանաձևերը կորան։ Հիմա, երբ որ ես ասում եմ իմ համար գտիր top 10 bottom 5 ինքը արդեն հա վատ է նա որ նորից տվյալներս միանման են ստացվում ուրիշ բան կանեմ նայեք ես ուրիշ բան կանեմ ես այստեղ իսկապես տարբեր բաներ կգրեմ 1-ից 1000 հա այս արդեն ուրիշ բան 1-ից 1000 պատահական թիվ, copy, past value, այսի արդեն թվեր են, հիմա ասում եմ number filters, ամենափոքր, հինգ հատը, տեսեք, ամենափոքր հինգ հատ ժողովուրդը, ամենամեծ հինգ հատը, կամ ամենամեծ 10 հատը ամենամեծ 10 հատը հա պատկերացեցիք այո լավ գործիք է նա որ ինքը առաջարկում է above average այսինքն քո փոխարեն մի անգամից կնայեմ սյան միջինը որն է ու միջինից մեծերը ֆիլտրած կպայեմ ենթադրենք ֆիլտրում ենք մեր աշխատողների միջինից բարձր աշխատող աշխատավար ստացողներին բավարար է սեղմես above average ինքը մի անգամից կթողնի էսյան թվերի միջինից բարձր թվերը քեզ չի տանջի որ գնաս մի հատ average հաշվես հա ուզում եք իրականում չէ խնդիր չկա տեսեք ինչ եմ ուզում անեմ մեր նախորդ դասցե կրկնություն կլինի Երբ եմ, S-յունը average հաշվեմ, average S-յուն,
465 547 իդեպ կապ չունի որ ֆիլտրի արդյունքում որոշ տողեր հայտ են եղել average-ին դա չի հետաքրքրում ինքը հայտ արած հայտ չարածները վերցնում հաշվում միջին կարակ համոզվեք որ բոլորը միջինից բարձր են ընկերներստե բոլոր բոլորը 465000-ից բարձր են մնամոտիկը երևի թե սա է Դե վերջ, այսքանը number filter-ի մասին կարելի ասել։ Հիմա գնանք text-time filter-ները։ Так, text-time filter-ները, ազգանունները, բաները շատ-շատ տարբեր կարան լինեն, և դու կարող ես մանգաս Պետրոսյանին։ Սենց շատ-շատ տարբեր են, մեծ են, ցուցակը մեծ է, և դու, որպեսի չիշնես Պետրոսյանին մանգաս, այս սրճի դաշտում կարաս հավաքես Պետ արդեն բերեց եւ ֆիքսեց երկու Պետրոսյան ունենք այն էլ նույն Լինդա Պետրոսյանն է պարզվեց Սենց մի հատ հավեսով բան եմ երեք հայտնաբերել եթե Պետրոսյան ահա ու հիմա էլ Մուրադյան եմ ուզում բայց ուզում եմ Պետրոսյանը մնա ահա որտեւ սրճի դաշտում չեմ կարում էլի ես իրար հետևից ազգաններ հավաքեմ ասեմ վանարա դրանք պահի նայեք ցուցակը մեծ է ինձ մի քանի անազգանն է հետաքրքիր բայց ցուցակը շատ մեծ է ես չեմ կարա իշնեմ մի հատ պետրոսյան մի հատ առանձին մուրադյան պետրոսյանը հավաքեցի քթա դրեցի հիմա մուրադյանն եմ հավաքում մուրադ ահ մուրադյան Բայց հիմա որ օքեյ անեմ, ես Մուրադյանը կմնա, Պետրոսյանը կգնա։ Տեսակ։ Բա ոնց անեմ, որ Մուրադյանից հետո Պետրոսյանը ուզում, ուզում է Պետրոսյանը մնա։ Ահա, այս գալաշկեն դնում ենք, add current section to the filter։ Ահա, current section-ը պահում անայ։ Տեսակ, current section-ն էլ պահեց։ Հիմա մի հատ էլ ասենք, ենթադրենք ու մի հատ ազգանուն ներքևն է Շիրինյանին եմ մանգալի կամ Սարգսյանին Սարգսյան որպեսզի այս երկուսը պահի ասել այսպիսի ներֆունկցիոն text-time filter-ը իր հարմարություններն ունի իհարկե կոնկրետ ինչ որ արժեք ամեն ինչ բացի այդ արժեքից doesn't equal begins with հա ենթադրենք I-ով սկսվողները կամ P-ով սկսվողները, P-ով սկսվողները, begins with P, Պողոսյան, Պետրոսյան, տեսակ, նույն ձև ends with ինչ որ բան, contains, սրա օրինակը լավն է, ժողովուրդ, եթե ունենք mail-եր, ասենք մի 800 mail, որ լրացրել են մեր հետևորդները, բայց հաստատ ընդեմ մի քանի հատ mail կա, որ վռազելուց մելը շնիկը չեն դրե, հա? Որպեսի ես տեսնեմ այդ որտողերն են, ես կարամ մի անգամից ֆիլտրելուց, տեսեք ինչ, փորձեք պատկերացնել, մի անգամից ֆիլտրելուց ասեմ ֆիլտր արա իմ համար ամեն ինչ, որը doesn't contain, որը չի պարունակում շնիկի նշան, հա, մելի շնիկը։ Մի անգամից այդ 800 տողանց աղոսյակի տողերից կմնան են տողերը, որտեղ այդ սյունում շնիկը չկա։ Այն մելերը, որ մարդիկ լրացրել են, վրազելուց շնիկը չեն դրել։ Օրինակ, doesn't contain F։ Ստեղ այս ազգանների մեջ Նայեք, այս Մելիք Սեթյանը տեսնում եք, ասում doesn't contain T։ Կմնան մենակ նրանք, որտեղ T չկա։ Մելիք Սեթյանը կգնա։ Բայց հակառակը, որ փոխեմ contain-ը, նույնն էլ ոնց որ մելերի ցուցակում շնիկի նշանը բան արեք, էլի։ Թաթևոսյան, Մելիք Սեթյան։ Իհարկե մենակ մի տառով չի կարողա ապասպորտների սերիայի սյուն լինի, AC գրես, contain AC, begins AC, հա։ Պետք է իմանալ, որ ստեղ կա sense հավեսով հնարավորություն նորից custom filter Եվի եւ կամի լոգիկայով ինչ որ բան գրել։ Օրինակ, ուզում եմ նրանք, որոնք սկսվում են այ, նո,
դրանք բյով, հա? Կամ վերջանում են կամ սկսվում են մյով, հա? Կամ սկսվում են կամ պարունակում են թ, նայեք։ Կամ պարունակում են թ։ Կպահի նրանք, որոնք բյով են սկսվում կամ որոնց մեջ թ կա։ Պարտադիր չի դրանք բյով սկսվեն։ Բյով սկսվողները Պետրոսյան, հա? Պետրոսյան եւ որոնց մեջ թ կա։ Եվ մի հատ էլ իհարկե եւի լոգիկա դնենք, որ սկսվում են բյով եւ ուրեմն պարունակում, ու որ սկսվում են ենթադրենք կամ որ պարունակում են թ եւ սկսվում են էլի թյով։ Ինչ կարելի անել։ Կամ որ պարունակ, հա լավ, թ, թյով սկսվում են, չէ, լավ, sense չասնենք։ Բյով ունենք, տես բան, մյով սկսում են եւ պարունակում են թ։ Մելիքսեցյան, Մաթեոսյան, այնա լավ է եղավ։ Մյով սկսվում են եւ պարունակում են թ։ Այսպես sense։ Կան ամսաթվերին, ամսաթվերի մասով էլ կա հետաքրքիր բան իհարկե, կոնկրետ ամսաթիվ լավ կլինի սլեշներով գրեք ամսաթիվը, կետիկներով չգրեք, որ այն նախորդ թեմայի սխալը չլինի, կամ գծիկներով գոնե գրեք։ Before ինչ որ ամսաթիվ, հա, ովքեր են մեր մոտ աշխատանքին ընդունվել նախքան 2021 թվականը, հա, նշանակում է կգրենք before is before, ընդհանրենք 01/04/2017, հա, կմնան մենակ նրանք, որոնք միջև հետ են։ Before it's հետո after-ը կարծում, ու մաքրեմ նորից, before it's հետո կարծում եմ after-ը հասկանալիա։ After between, նո երկու ամսաթվերի միջև, tomorrow, ժորտ, նայմա քո համակարգչի ամսաթվին, ֆիլտրումա վաղվա ամսաթվերը։ Սա շատ օգտակար է, երբ որ պետք է պայմանագրեր վերակնքես եւ զանգեր անես, որ մարդկանց հիշեցնես, բացում ես աղյուսակդ, tomorrow-ով ֆիլտրում ես, միանգամից մնում են բոլոր այն տողերը, որոնց համար վաղվա ամսաթիվ կա, այսինքն վաղնա լրանում իրանց պայմանագրերի ամսաթիվը, այսօր զանգում ես իրանց, ասում ես, հերթով ասում ես, որ ժորդ, առաջարկում ենք երկարաձգել կամ վաճարկ ես անում։ Հաջորդ օրը, որ գազ բացես, tomorrow դնես, արդեն այդ օրվա հաջորդ օրվա ցուցակն անելու։ Նույն լոգիկայով today, yesterday, նույն լոգիկայով next week, this week, last week, այս շաբաթ, նախորդ շաբաթ, բան, հաջորդ ամիս, այս ամիս, նախորդ ամիս, հա, ընթացիկ ամսաթվից նախորդ երամսյակում, այս երամսյակի ամսաթվեր, հաջորդ երամսյակի ամսաթվեր, հաջորդ տարի, այս տարի, նախորդ տարի։ Այսի շատ կարևոր բան է, year to date-ը նշանակում է, որ ֆիլտրում թողելու է այս տարվա ամսի 1-ից մինչև այսօրվա ամսաթիվը ընկած բաներ, էլի։ Կոպտ ասած գոլեգատ գալի ասում է, այս տարվա մեր դիմորդների ցուցակը տուր, գալիս ես ամսաթվային սյունում year to date ես տալիս, ընթացիկ տարվա ամսի 1-ից մինչև ընթացիկ օրնա ինքը դիտարկում։ Եվ ես էլ աշատ հետաքրքիր բան, all dates in the period, բոլոր ամսաթվերը, որոնք երբևից է եղել են ու իրանք առաջի երամսյակից են, բոլոր ամսաթվերը, որոնք ընկած են մայիս ամսվա մեջ, այսինքն եթե մենք մեզ HR պատկերացնենք եւ ուզում ենք տեսնենք մեր մեծ հիմնարկում ես ամիս քանի ծնունդ կա, all dates in a May, in a May, ահա, սակ բոլոր տարիների մայիսները բերեց, բոլոր տարիների մայիսները բերեց։ Ու կալիա մի անգամից ասել, որ այս նարինեի ծնունդն է, Լինդայի ծնունդն է, Եվան Իվանը։ Պատկերացեցիք այս գործիքը։ Երամսակներ եւ բան։ Ցավոք սրտի չկա բոլոր երկու շաբթիները նույն լոգիկայով, հա, որ սխմենք երկու շաբթի, բոլոր ամսաթվերի մեջի երկու շաբթիները ֆիլտրվեն, բայց այն որ ասում եմ, չկա, մի երկու դաս հետո մենք խորացված բանը որ անցնենք, այնտեղ կա հատուկ ֆունկցիա, weekday-ա կոչվում, որը ցանկացած ամսաթվի դիրքը շաբաթվա մեջ վերադարձնում է թվով, բնականաբար 1-ից 7,
Ատենց դեպքերում էլ մենք կարանք միացյուն insert անենք, հա? Այսա հենց տենց էլ կանեմ. Ատենց դեպքերում մենք կարանք միացյուն insert անենք. Օրինակ, չգիտեմ, այստեղ այդ ֆունկցիայի միջոցով weekday ֆունկցիայի միջոցով ցույց տանք ամսաթիվը շաբաթվա մեջ, որ երրորդն է, ահա, նույնստեղ արդեն general format, ահա, 6, եւ այլն, հա, այստեղ գրենք շաբաթվա օր, ահա, չկա, սյունք ավելացնեմ, weekday ֆունկցիայով կմշակեմ այդ ամսաթիվը, ինքը ինձ կասի շաբաթվա օրիորդ օրն է դա, եւ ես օրինակ 5 շաբթիները հանգիստ կֆիլտրեմ, չէ, սենց, ահա, խնդրեմ, 4-ը, 5 շաբթիները ֆիքսեցի։ Իհարկե անցնելու ենք, բայց մի հատ նրբություն ասեմ, այս երկուսը նշանակում է, որ երբ որ դու 2-ս ես նշում, 2-ս նշանակում է, որ դու շաբաթվա առաջիորդ նշանակում ես կիրակին, երկու շաբթին վերջին օր նշանակում ես կիրակին, որտեղ ոչ բոլոր երկրներում է ու ոչ միշտ է, որ տենց է։ Օրինակ, չգիտեմ, արաբական որոշ երկրներում առաջիորդը 5 շաբթի է, այդ դեպքում 14 կընտրեն։ Ну, բայց մենք չենք հավաքվել, որ weekday ֆունկցիան քննարկենք, ուղղակի ձեռը տասեցի, ասեմ, էլի։ Նշեցի սյունը, delete արեցի, սյունը ջնջվեց, գնաց։ Հա, ֆիլտրացիայի ժամանակ, ընկերներ, այնպես կարա լինի, որ դու էլ ինչ որ տրամաբանությամբ ներկես վանդակները, հա, ում սիրում ես կանաչ ներկես, ում չես սիրում կարմիր ներկես, հետագայում կարիք լինի ֆիլտրելու նրանց, ում սիրում ես, ու քանի որ որոշե վանդակում ում սիրում ես, կողքերը չես գրել, որ սիրում ես, դու ներկել ես ընդամենը, մեր բախտը բերեց, գոյություն ունի նաև filter by color, ցավոք սրտի թույլ չի տալի մի քանի գույն միաժամանակ ներկել, ընտրել, մենակ մի հատը, հետևաբար filter by կանաչ, միայն կանաչ տողերը, ահա, ես էլ sense ֆիլտրի հետ ընկերներ, սյուների վերևում գալիս են նաև sort գործիքը, sortավորել, դասավորել։ Տեսնում եք, որ թվային սյուների վերևը գրում է smallest to largest եւ largest to smallest, փոքրից մեծ դասավորեմ, մեծից փոքր, օրինակ տեսեք, largest to smallest եմ տալի, մեծից փոքր է դասավորում։ Հա? Եվ բանը, բարերը, անուն ազգանունները, հիմա բարերը IZZ-ի ծրագրում, սեղմում եմ IZ, ինքը բերում է բանը։ Այբենական կարգով IZ, նայեք, I-ով սկսվեց, T, L, G, H եւ այլն։ Եվ ամսաթվերի դեպքում ինքը, ու տեսնելով որ ամսաթվերը oldest to newest, newest to oldest, ուրեմն եք վերջին ընդունվողները բարձրանան վերև, եթե սա իհարկե հիմնարկա, վերջին ընդունվողները վերևն են, ասենց 15-րդ ամիս, 13-րդ ամիս, 12-ի 3-րդ ամիս կամ հակառակը, սկզբից հնե, սկզբից հները, oldest to newest, հիմա 16 թվականից սկսեց։ Այս sort-ը նաև էլի գույներա ճանաչում, էլի գույներա ճանաչում։ Պետք է իմանալ, որ sort է սանում, միությունները համապատասխանաբար պտտվում են, հա։ Այսինքն, հիմա օրինակ ինչ որ բան sort անեմ z-ից, ա ուշադիր եղեք, որ բացի է սյունից, կողքի այդ սյան տողին համապատասխան տողի տվյալները եւս իր հետ տեղափոխվում են, հա, եթե ինչ որ աղյուսակ առանձին տրամաբանություն ունի, ստեղ կողքը գրեք, այդ աղյուսակը սրա սարթյուրովքից սա շուրջ չի գա, որտեվ այս միսյունը excel-ին կասի, որ իրանց միջև դատարկ բանկա գործ ունես, այնի ուրիշ կտորա։ Ու հակառակը, եթե սխալմամբ շարունակությունը այդ աղյուսակը սրան որպես շարունակություն գրես, ստեղի sort-ի հետևանքով ընդեղել կպտտվի։ Հա՞։ Ահա, ժորդ, մեկ-մեկ մեր հայերը կամ բոլոր Excel-ի user-ները բռնում են, sense բան են անում, ինչ որ նշում են աղյուսակը, ինչ որ մի հատվածը, ու sort են անում, Excel-ը հարց է տալիս այդ ժամանակ, որպես կանոն հարց է տալիս։ Հա, չէ, լավ չի, որ չտվեց։ Այս քանի մեջ պտտվեց, ու պտտվեց առաջի սյունով, որպես ակտիվ վանդակ։ Այսինքն,
Հիմա ես ինչ արեցի? All this to newest. Հա, նայք։ Մի ոպե control Z անեմ։ Sense չէ՞ արե։ Sense է արե։ Առաջին ակտիվ վանդակը ստեսավ, որ ամեկնա, սարտիրովկեն արեց էսյունով։ Սարտիրովկեն արեց էսյունով։ Սա մի քիչ վտանգավոր բան է, ես խորդ կտամ բան անել։ Ասենց մեծ տիրույթներ չնշել, այլ կանգնել ուրեմն սյան տակ, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, էլ եթե ամբողջ աղյուսակն եք անելու, պետք չի աղյուսակը նշել։ Պարզապես կանգնեք ձեզ անհրաժեշտ սյան տակ ու I-Z կամ Z-ից ա, ինքը շատ հանգիստ ճանաչում ա, այն սյունը, որի տակ դու կանգնել ես, տեքստային ա թե չէ և աշխատում ա, կանգնում ես S-յան մեջ, ինքը շատ հանգիստ ճանաչում ա, smallest to largest, թե largest to smallest, ու հանգիստ տեղափոխում ա, ու անգամ առանց ֆիլտրի, այսինքն ես ես ֆիլտրերը կարամ հանեմ, պարզապես կանգնեմ ինչ-որ սյան մեջ, բայ ֆիլտրերը չեմ հանել, ֆիլտրերը հանեմ, պարզապես կանգնեմ ինչ-որ սյան մեջ և I-Z կամ Z-ից A, պարզապես կանգնեմ ինչ-որ թվի մեջ և largest to smallest, smallest to largest, հա, այսպես, երբեմն ուզում եմ հիշեմ որ դեպքնա, որ դու մի քանի վանդակ ես ընտրում, ինքը քեզ հարց ա տալի, օրինակ ես քան ընտրեցի, հա, հիմա կարծեմ էտ ա, smallest to largest եմ տալի, հարց ա տալի, ասում ա, օքեյ, ես կդասավորվեմ փոքրից մեծ, բայց ոնց անեմ, իմ մեջ պտտվեմ, թե կողքին ես էլ հետը պտտեմ, ասում չէ, այսքանը սորտեղեք, այսքանս, փոքրից մեծ, չեմ հիշում, տոլի մեծից փոքր է դվե, բայց կողքին էտ էլ հետը պտտի, հա, հակառակը սխալ ընտրեցի, ժորդ, control Z, նայք, ուրեմն, sort largest to smallest, այս expand-ն ա նշանակում, որ հետը պտտի, իսկ եսի նշանակում ա քո մեջ պտտվի, իհարկե ես կոնտեքստում, ես աղյուսակի կոնտեքստում վտանգավոր ա, ինքն իրա մեջ չպտտվեց, այլ պտտվեց և բան արեց, հակառակ տրամաբանությամբ, ստեղ ոնց ա գալիս, մեծից փոքր, փոխում եմ largest to smallest, smallest to largest, հետը պտտեց, մի հատիկ բան էլ ասեմ սորտի վերաբերյալ, ու ես կհամարեմ, որ իմ դասը վերջացավ, կսպասեմ ձեր հարցերին, տեսեք, գոյություն ունի բազմամակարդակ սորտավորում հասկացություն, custom sort-ն ա, ինչ հա դա նշանակում, տեսեք, սխմում եմ custom sort, և ասում եմ ընկեր ջանը, sort արա իմ օրինակ սեր, սյունը I-Z, հետո ավելաստում եմ level, մակարդակ, որից հետո, ստեղ որ sort արած լնեն, ասենք, առականները, հետո իգականները, յուրականչուր բլոկի մեջ, այսինքը առականների մեջ, բայց ստատուս սյան մեջ, նորից այդ ձեթար, այսինքը ստեղ առականներ են լնելու, հետո իգականներ, բայց առականների համապատասխան ստատուսում մի հատ նոր այդ ձեթա գնալու, ասեմ հիմա պատկերացնեք, օքեյ, տամ տեսեք ինչ ա դա նշանակում, առաջինը սերն է, չէ արե, I-Z, առական իգական արեց, բայց առականի մեջ, նայք, մի հատ հին, մի հատ նոր, իգականը գալիս է նորից հին նոր, որ վերցնում է ստատուսյունը, մի հատ հին ա նոր ա, մի հատ նորից հին ա նոր ա, որպես այդպիսին ինքը նորմալ սորտի չի ենթարկվել, հակառակ դեպքում սկզբից կլինեին հիները, հետո նորերը, ինքը բազմամակարդակ սորտավորման է ենթարկվել, առականի մեջ ա ինքը հին ու նոր, մի հատ էլ իգականի մեջ ա հին ու նոր, և հիմա տեսեք շարունակ եմ ես տրամաբանությունը, սերերը I-Z, սերերի մեջ ստատուսները I-Z, մի level-ել եմ ավելացնում, այս խիս ենց եղավ, հանեմ վերև, հ
հանեմ վերև։ Ահա, որից հետո օրինակ գումարները մեծից փոքր կամ smallest to largest, հա, գումարները smallest to largest կամ գումարները մեծից փոքր։ Հիմա կտեսնեք ինչա կատարվում։ Լսեք, արականների մեջ հներն են, հետո նորերն են, նույնն էլ իքականի մեջ հներն ու նորերն են, բայց սրանց մեջ էլ նվազողականա, տեսնում եք, մեծից փոքր։ Սրանց մեջ նորից նվազողականա, որ վերցնում ես այս սյունը, նվազողականա միջև ստեղ, նորից մեծանումա, նվազումա, նորից ինչ-որտեղ մեծանումա, նվազումա, բայց ինքը նվազողականա այս բլոկի մեջ։ Ինքը երկրորդ մակարդակին հաջորդող երրորդ մակարդակն է, էլի։ Պատկերացրեք համակարգիչների price list, ավելի ճիշտ տեխնիկայի price list, միսյունը կարողա լինի ապրանքների դասակարգերը, հա, համակարգիչներ, հեռախոսներ, տպիչներ, մյուսը տարատեսակը, սորտանես, ասենք, անձնական, անհատական համակարգիչներ, նոթբուքեր, հա, հեռախոսների մեջ, չգիտեմ, երկրորդ մակարդակով սորտելն են սմարթֆոններ, ոչ սմարթֆոններ, տպիչների մեջ լազերային, թանաքաշային խառը, հա, գունավոր անգույն, եւ դրանց մեջ էլ գները նվազողական։ Կբացես այդ price list-ը, մի շատ սիրուն դասավորված կլինի, այդտեղ կտեսնես, ասենք, համակարգիչներ, համակարգիչների մեջ նոթբուքեր, ոչ նոթբուքեր, նոթբուքերի մեջ ամենա թանկից ամենաէժանը կամ հակառակը էժանից թանկ, հասկացաք ընկերներ, պատկերացեցիք։ Այո։ Այսի շատ լավ գործիք է, էլի։ Այսպես։ Հիմա ուզում եմ տեսնեմ ավելի լավ ես կարայի դասավորեի, մի րոպե։ Օրինակ ես տեսեք, մի level էլ ավելացնեմ եւ իրան բարձրացնեմ վերև, թող առաջինը սորտավորվի վճարման եղանակը, օրինակ IZ, հիմա նշանակում առաջինը սորտավորվելու է սյունը, իրա մեջ սերերը, սերերի մեջ, ուրեմն ստատուսը, ստատուսի մեջ գները, մենք փորձենք հասկանանք, նայեք, Ագբա, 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 լավ է, որ Ագբաները շատ են, շատ լավ է, հետո անվճար, նայեք, Ագբան շատ էր, չէ, Ագբայի մեջ սորտավորվել էր, Ագբայի մեջ սորտավորվել էր սերը, արական, հիքական, սրա մեջ սորտավորվել էր ստատուսը հին, նոր, սրա մեջ, այս սրա մեջ ուղորդ, նվազողական, տեսեք, 983-ից միջև 375, սրա մեջ նվազողական, հա, հնի մեջ նվազողական, նորի մեջ նվազողական, ինքը որտև Ագբայի, իքականի, հին ու նորի թվերն են, պատկերացրեցիք, ինչպիսի օրինաչափություններով այնքը աշխատում։ Այո։ Ահա, այսքանը, ամփոփելով մենք սովորեցինք ինչպես փնտրել, ինչպես փոխարինել, ինչպես ֆիլտրել եւ ինչպես դասավորել տվյալները մեր աուսյակներում։ Հիմա, եթե ունեք հարցեր, տվեք։ Եթե չունեք հարցեր, ընկերներ, ուղղակի ժամանակ ունենք, էլի։ Եթե չունեք հարցեր, ես զապիսը ամեն դեպքում ստոպ տամ, շնորհակալություն։